բանացային հիմնական սկզբունքը, դա հենց այն է, որ դու ինքդ պետք է պատրաստ լինես խաղաղելուցման և պատրաստ լինես փորձությունների, թե ինչին է պատրաստ կամ ինչ է պատրաստ փորձիչել Ադրբեջանը, դա ընդհանրապես չի երևում, որովհետև որևէ հայտարարություն Ադրբեջանի կողմից ինչ փորձությունների մասին մենք չունենք. Եվ անել հայտարարություններ, որ մենք պետք է գնանք ինչ-որ փորձիչումների, դա ճիշտ ասած շատ նմանվում է ավելի միակողմանի զիջումների, ես դա անընդունելի եմ համարում և կտրվում եմ, որ այստեղ նման կործթաց ծավալելը ճիշտ չէ և նաև ասեմ, որ սա իմ գնահատումը թուլացնում է հայկական կողմի դիրքերը, որովհետև նույն Ադրբեջանում դիտակցում են, որ Հայաստանում կան ուժեր, որոնք ցանկացած գնով պատրաստ են խաղաղության գնալու, որը վտանգավոր է մեզ համար և շատ ոգևորիչ է Ադրբեջանին։